44 օրյայից հետո տեղակայված այդ հատվածներից դուրս են եկել արդյոք ռուս սահմանապահները, կոնկրետ որ հատվածներում էին եւ արդյոք հենց այդ հատվածներից արդեն դուրս են եկել, ընդրեի ներկայացնենք։ Շատ լավ։ Գեղարքունիքի մարզից ռուս սահմանապահ զորքերը դուրս են եկել 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերի նույն օրը մի քանի ժամ առաջ։ Դեպքերից մի քանի ժամ առաջ։ Այո։ Սարգսյան, դրանից հետո չեն եղել ոչ մի տեղ։ Դրանից հետո իրանք եղել են վերին շորժայի հատվածում, փորձել են որևէ գործողություն կազմակերպեն, գործողություն նկատի ունեմ հանդիպում ադրբեջանական զինված ուժերի հետ եւ ռմբակոծության տակ են ընկել։ Հետո մամուլում շրջանառվել է այդ նյութը, բոլորը տեսել եք, որ ռուսական մեքենաները եւս գնդակոծվել են։ Նկատել եմ, չի իմացել, որ գնդակոծել են, թե հատուկ են, ինչ կարծիք եք դուք։ Ինչանշանակում իրանք չեն իմացել։ Նկատել եմ ադրբեջանական կողմի իմացել է, որ ռուսական դրոշները վրան դրված են եղել այդ տեխնիկան։ Երբ որ հայտարարվեց, որ վարչապետի վերջին հանդիպումից հետո, մայիսին հետո, երբ որ հայտարարվեց, որ Գեղարքունիքից, Վայոց ձորից, Տավուշից եւ Սյունիքից դուրս են գալու, այդ դեպքում ինչի մասին էր խոսքը, եթե չկար Գեղարքունիքում ռուս սահմանապահներ, արդեն դուրս եկած էին։ Նա խնդրում եմ, ես չմեկնաբանեմ, ես ձեզ ասացի, այն մարզում չկան ռուս սահմանապահներ։ Այսինքն 2022 թվականին իրենք իրենց վստահված այդ տարածքները թողի գնացել են, թե այլ խնդիր է եղել, որ գնացել են։ Իմ պատկերացմամբ այդտեղ տարածքներ վստահված է եղել մեր պաշտպանության նախարարությունը։ Այն ինչ չէ, ինչ համար է, ինչ են տվում։ Ու չեմ կարող մեկնաբանել։ Իսկ դուք անհրաժեշտություն տեսնում եք առասարակ հիմա կամ այն ժամանակ ռուս սահմանապահների տեղակայման։ Ես չէ, որ պետք է գնահատեմ։ Դուք այսպես մարտի հաստատում են եղել 22-ին, որ հատվածում են եղել 22-ի դեպքերից առաջ կոնկրետ։ Սոտքի հատվածում են եղել։ Այո։ Երկու հատվածից շորժայի չէ, սոտքի հատվածում են իրանք եղել, այնուհետև վերին շորժային, երբ որ փորձել են ինչ որ հանդիպում կազմակերպել, դրա արդյունքում ռմբակոծվել են։ Իրանք իրենց կամքով գնացին, թե հորդոր եղավ իրենց դուրս գալ այդտեղից այդ փուլում։ Չեմ կարող ասել մեր կողմից, գոնե մարզային իշխանությունների կողմից որևէ հորդոր չի եղել։ Դա փախուստ կարելի է առօրակել, թե ոչ։ Չեմ ուզում մեկնել։ Բայց այսինքն ամեն դեպքում որպես կառավարության մաս կազմող պաշտոնյա եւ հենց այդ մարզի ղեկավար ո՞նց է տեսնում անվտանգային առումով ռուս սահմանապահների կամ որևէ այլ երկրի սահմանապահների գոյության առժեշտություն կայտեղ։ Ես կխնդրեմ, գոնե սեպտեմբերյան դեպքերից հետո երկու միջադեպ եւս եղել է եւ մեր պաշտպանության նախարարությունը եւ զինված ուժերը կարողացել են պատշաճ իրենց առաջ դրված խնդիրները իրականացնել։ Խնդրում եմ դա հաշվի առնելով ձեր հարցի անհրաժեշտությունը արդեն չդիտարկել։ Եթե այդպես է մեղրի կապված, եթե այդպես է պարոն Սարգսյան, ապա մեղրի տարածքում շարունակում է մնալ ռուս սահմանապահները Իրանի հետ սահմանին, Թուրքիայի հետ սահմանին շարունակում է մնալ, դա ոնց կբացատրեք։ Ես ձեզ նորից կարկամվեմ, ասեմ, վերջի երկու դեպքերում մեր X բանակային կորպուսը, որը տեղակայված է մեր մարզում, իր առջև դրված խնդիրները կատարել է լիարժեք, եւ դրա համար ձեր տված հարցի պատասխանելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ուշագրվել է, որ Իրանի եւ Թուրքիայի հետ սահմանը երբեւե միջադեպ չի գրանցվել, բայց այնտեղ ռուս սահմանապահները շարունակում են մնալ։ Իսկ ով է ասում, որ չի գրանցվել։ Ինչ միջադեպ, դեպի հիշում օրինակ Թուրքիայի սահմանին։ Թուրքիայի սահմանը։ Իրանի սահմանը Իրանի կողմից։ Իրանի կողմից նկատել եք որևէ ոտնձգություն մեր սահմանների նկատմամբ։ Ոչ թե ոտնձգություն մեր սահմանների նկատմամբ, ես հիշում եմ 2020 թվականին, երբ որ մենք փորձում էինք Արաքսի հունի ամրացում իրականացնել, իրանական կողմը քիչ էր տալիս, բայց դա մեկը մյուսի հետ կապելու կարիք բան չեմ տեսնում, էլի խնդրում եմ։ Սահմանազատման հետ կապված Վերջին օրը սահմանազատման հետ կապված Ալիևը պահանջ է ներկայացնում, այո, ես չեմ շտապում, պատասխանեմ ձեր հարցին։ Պահանջ է ներկայացնում, որ Գեղարքունիքից պետք է գյուղեր տրվեն, տարածքներ տրվեն։ Արդյոք Ադրբեջանի կողմից այդ պահանջը ներկայացվում, արդյոք առաջիկայում հնարավոր է, որ սահմանազատումը Տավուշից հետո տեղափոխվի Գեղարքունիք, այս մասին ինչ տեղեկություն ունեք։ Ինչ պայմանավորվածություններ կան հավասարակ։ Եվ գնեք մի փոքր ձեր հարցը այտենց շատ տարբեր էր իրարից ու իրար կապել այդպիսի ինչ-որ հարց, նախ առաջին ադրբեջանական կողմը ինչ է խոսում, ինչ չի խոսում, ինձ ադրբեջանական կողմի խոսացած ընդհանրապես որևէ բան չի հուզում, որ ես պիտի մեկնաբանեմ
այդ մասով։ Ինձ հետաքրքրում է, թե մենք ինչ ենք խոսում եւ ինչ ենք ներկայացնում։ Հա, շատ լավ։ Համանազատման կամ համաձայնություններ կամ որ հետո Եղարքունիքից է համանազատում իրականացնում։ Եթե համանազատում պետք է իրականացվի Եղարքունիքի մարզում, ուրեմն պետք է իրականացվի։ Մենք որևէ դուք իրականում չեք թողում, որ ես իմ միտքը ձևակերպեմ, հետագայում կարող կոնտեքստից կտրված ինչ-որ բան մնա ու ճիշտ չեմ չի։ Դրա համար թույլ տվեք հարցից հետո ես իմ միտքս ձևակերպեմ։ Եթե համանազատում պետք է իրականացվի, դուք բոլորը տեղյակ եք, որ 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ ադրբեջանական զինված ուժերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ հարցակում ա եղել մեր մարզի, այո, մեր մարզի 12 սահմանին հարող բնակավայրերի վրա։ Եվ դրա արդյունքում մի շարք հատվածներում իրենք գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Եվ սահմանազատման արդյունքում իրենք հետ կգնան իրենց ելման դիրքեր, եւ Հայաստանի Հանրապետության այն բնակավայրերը, որոնք որ այսօր ուղիղ թիրախավորված են այդ ուժերի կողմից, արդեն իսկ կլինեն ապահովված, անվտանգ։ Վստահություն ունեք, ներողություն, վստահ եք, որ ետ կգնան իրենց ելման դիրքեր։ Այո։ Որտեղ շատ վստահ պնդեցիք, ինչի հիմա վրա է ձեր վստահությունը։ Պնդում եմ նրանով, թույլ տվեք, էլի ես Ադրբեջանի նախագահի խոսքերը չեմ ցիտելու, ադրբեջանական որևէ։ Բայց ինքը Հայաստանի տարածքը արևմտյան Ադրբեջանն է, որ տարածեք, լսեք։ Նորից սկսենք։ Որից սկսենք այն մասից, որ Տավուշում դուք ինքներդ տեսաք, որ Տավուշի համանազատված հատվածներում կային հատվածներ, որոնք հետ վերադարձվեց Հայաստանի Հանրապետությանը։ Որ հատվածներ։ Այդքանով համանազատման դաշտի մեկնաբանությունը վերահսկողության մասին չենք խոսում։ Մենք ախր խոսում ենք տարածքից եւ վերահսկող տարածքից, կամ դու տարանջատես։ Վերադարձվեց, դա նշանակում է ադրբեջանից է անցել, բայց մեր տարածքը մերն է, եթե մեր սահմանին է։ Ես ոնց հասկանում եմ, դուք ուզում եք, որ ես ձեզ ասեմ, դուք չարաչար սխալվում եք, ես պիտի պատասխանեմ այն հարցին, ինչ որ դուք տալիս եք։ Դե հիմա թույլ տվեք, ես վերջացնեմ, որովհետև այն նախորդ ձեր տված հարցի պատասխանը ամբողջական չի եղա։ Այն հատվածները, որի մասին որ դուք խոսում եք, որտեղ որ սահմանազատումը իրականացվել, այդ նույն քարտեզներով կա տարածք, որ նախկինում նաև այնտեղի բնակիչները ասացին, որ իրենք մտածել են, որ դա հարևան երկրինն է, բայց պարզվեց, որ դա Հայաստանի Հանրապետության տարածքը եւ հենասյուններ են այնտեղ կանգնեցվել եւ ընկել է հենասյունից դեպի Հայաստանի Հանրապետության տարածք։ Այսինքն նշանակում է, դա մեր տարածքն է։ Մի բան ճշգրտ եմ հիմա, ձեր ասած հետ կապած, այդ որ ասում եք, պարզվեց դա Հայաստանի Հանրապետության տարածքը, չէ, իմացել են, թե հարևան կամ Թշնամի դերևս պետությանն է։ Կարո՞ղ եք ասել, այդ տարածքը հարևանի մեջ է եղել, որովհետև գտնվել է մեր սահմանապահների եւ մեր զինվորների մեր դիրքերից այն կողմ, թե մեր դիրքերից այս կողմ, բայց իմացել են, որ իրենց տարածքն է։ Մենք վերահսկողություն չենք ունեցել։ Հայք, ճշգրտենք այդ մահատվածը։ Շատ լավ, ես չեմ ուզում շատ Տավուշի բաների մեջ մտնեմ, բայց եկեք sense մի բան պայմանավորվենք։ Եթե մի տարածք գտնվում է մեր ու որևէ մի այլ պետության զորքերի միջանկյալ հատվածում, դա չի նշանակում, որ որևէ մեկի վերահսկողության տակ է գտնվում։ Հասկացա՞ք, չես կոտի կարելի։ Կարելի է նաև չես օգնել։ Այսինքն իրաց վերադառնալով ձեր ավելեն ադրբեջանցիները Գեղարքունիքի հատվածից հետ են քաշվելու, որտեղից այդ վստահությունը կա համաձայնություն պայմանավորվածություն։ Նորից եմ կրկնում, այն քարտեզներով, որով որ լինելու է համանազատումը կամ արվում է համանազատումը, այդ քարտեզներն են ինձ տալիս այդ վստահությունը։ Բայց այդ իշխանությունն ասում է, որ այդ 76 թվականի քարտեզը դեռևս այդ հատվածի համար է, շարունակության համար, համաձայնություն։ Ես նման մեկնաբանություն իշխանությունը չեմ ասել։ Այսինքն դուք կարծում եք այդ քարտեզով է շարունակվելու։ Այո, կարծում եմ Սարգսյան, իսկ հնարավոր է, որ այդ համանազատման գործընթացի ժամանակ պարզ դառնա, որ ինչ որ տարածքներ էլ Հայաստանը պետք է զիջի։ Հաշվի առնելով, որ քարտեզների այդ մասշտաբայնությունը մենք չունենք ու չենք կարողանում, մեր մարդը չենք կարող դրանք որպես այդպիսին
օգտագործել, ես հիմա նման հարցի պատրաստ չեմ պատասխանել, բայց գոնե վստահ եմ, որ կան մեր մարզից տարածքներ, որոնք որ այսօր գտնվում են ադրբեջանական զորքերի հսկողության տակ, եւ այդտեղից իրենք պետք է հետ գնան։ Թույլ տվեք պաշտպանության, կամ դու ձեր հարցը ուղղեք պաշտպանության։ Եթե չգնան, պարոն Սարգսյան։ Եթե հետ չգնան, ի՞նչ նկատի ունեք։ Այսինքն սահմանազատումը ավարտվի, բայց իրենք հետ չգնան, պարզվի, որ ասի, չէ, մենք էս տարածքներն էլ ա, մերը եկեք կանգնենք։ Կօգտագործվի, շատ լավ, կօգտագործվի այլ գործիքա կազմ, որով իրենց կստիպենք, որ իրենք հետ գնան։ Ուժի գործոնը նկատի ունեք։ Ոչ, ինչի՞ միայն ուժի գործոնը։ Տարբեր գործոններ կան։ Տարբեր գործոններ կան եւ դա եւս մի գործիք է, բայց տարբեր գործոններ կան, որը կարելի է օգտագործել մինչեւ ձեր ասած այդ ամենավերջի գործիքը։ Պարոն Սարգսյան, այդ որ ասացիք, չեք կարող հիմա ասել, քանի որ քարտեզների մասշտաբները մեծ են եւ այլն։ Դրա հետ կապված կարզաբանեք, ինչ նկատում եք, այսինքն կարող է պարզվել, որ ինչ-որ հատվածներ էլ ադրբեջանական են մեր հերաշխությանը։ Դրա մասին չի խոսքերը, խնդրում եմ հարցը տալուց մի բան միտք դերեք տակը, որ ես կարողանամ պարզաբանել։ Քարտեզները, մեր մոտ եղած քարտեզները, դրանք են քարտեզներն են, որոնց վրա մենք չենք կարողանալու այդ 30 կամ 100 մետր հեռավորությունը մենք դիտարկենք, չենք կարողանում, դա արվում է հատուկ գործիքներով։ Դրա մասին էր խոսքը, որ ես չեմ կարող հիմա կոնկրետ ասել, որ առանց այդ գործիքները օգտագործելու վստահ ընդգծված է այսօրվա պատկերը, թե չէ։ Բայց եթե օրինակ այդպիսի բան պարզվի եւ էլի ասվի, որ սահմանազատում է, եկեք եթեներով չխոսենք, էլի խնդրում եմ, ենթադրյալ որևէ բանի չեմ ուզում պատասխանել։ Մամուլում եղան հրապարակումներ, որ Գեղարքունիքում ինչ-որ չափագրումներ են տարբեր հատվածներում եւ այլն, սա ի՞նչ տեղեկություն է, ի՞նչ չափագրումներ են եղել, եթե եղել են այդպիսի բաներ։ Սուտ տեղեկությունը նման բան գոյություն չի ունեցել։ Բանս որևէ գործընթաց սահմանազատում, որևէ գործընթաց չի։ Ոչ։ Պարոն Սարգսյան, Հայաստանում արդեն 1 ամիս է կլինի, որ վարչապետի հրաժարականի պահանջով ցույցեր են, այսօր էլ շարժումը ձեր կողմից ղեկավարվող մարզ է մեկնել։ Դուք նախ ինչպես եք այս թեման մեկնաբան, որ պահանջում են ձեր կառավարության, ձեր իշխանության հրաժարականը, եւ ասում են, իրենք էլ են ասում, որ վտանգներ կա, դրա համար գնում ենք այդ մարզը, Գեղարքունիք, Վարդենի, Սոտք, որ մարդկանց ասենք, այն ինչ եղավ, սա իրենց միտքն է, այն չեղավ Տավուշեցին երի, հա, գլխին նույնը ձեր հետ է կրկնվելու։ Դա իրանց երազանքն է, թե իրանց ցանկությունն է, թե ինչն է, չէ՞ որ իրանք էին տաղոշում, ասում թող զորքերը մնան այն կետերում, որտեղ որ կանգնած են։ Խի իրանք չգիտեին, որ 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն իրենց առաջարկն ի՞նչ էր, որ ադրբեջանցիները մնային Կուտականի, Սոտքի, Կութի, Նորաբաք բնակավայրերի այդ բարձունքներում կամ այդ բնակավայրերի հարակից հատվածներում, դա էր իրանց առաջարկը, ներողություն, ինչա նշանակում։ Սկզբունքը մեկը պետք է լինի, սկզբունքը մեկը պետք է լինի, ոչ թե այստեղ այս սկզբունքով փորձենք ինչ-որ մի ցավոտ կետ են գտել, այդտեղ փորձենք ինչ-որ դիվիդենդներ հավաքել, հետո գնանք այնտեղ ուզենանք ինչ-որ մի բան ասենք։ Եթե մենք ընդհանրապես նկատի ունենք, որ զորքերը մնան այն տեղերում կանգնած, որտեղ որ կանգնած են, դա նշանակում է, որ իրենք ամբողջ Հայաստանի Հանրապետության մասին են խոսում։ Որևէ մեկը այլ կերպ չին կարել ու դուք էլ այդ հարցը այդպես ձեր հակառակ մեկնաբանությամբ չեք ընկալել։ Պարոն Սարգսյան, իսկ մյուս հարցը, մյուս հատվածը, որ ձեր հրաժարականը նկատել եմ կառավարության իշխանության հրաժարականն են պահանջում։ Ի՞նչ մեկնաբան եմ կերտի։ Չէ, կարծում եմ, որ այնքան է քան վատ կառավարել, որ այն հանդերձ կա այդ պահանջը հասարակությունում։ Ես ձեզ օրինակ կառաջարկեմ, մեկ օր միասին անցնենք մեր մարզով։ Դե ես որ ասում եմ, ձեր մտածիչունը։ Չէ, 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 ես իմ մասին չեմ խոսում։ Ես խնդրեմ ձեզ, մեկ օր իրար հետ անցնենք մեր մարզով եւ շրջենք այդ բնակավայրերով։ Թեկուզ ձեր ամենա, չգիտեմ, այն բնակավայրը, որտեղ որ դուք մատնանշեք, գնանք այնտեղ, տեսնենք տրամադրությունն ու կարծիքները, անկեղծ եմ ձեզ ասում։ Դե ձեզ տեսնենք, կաշտ կունենք։ Առանց ինձ գնացեք։ Սևանա լճի մասով։ Առանց ինձ գնացեք։ Հայերողներ կան։ Ստիպած, եթե չեմ կարողանում տալ։ Նայեք, եթե չեմ կարողանում տալ, ոչ մի։ Նարեկ, չէ՞ ճիշտ եմ, Նարեկ ջան։ Եթե ձեզ թվում է, որ բոլորը միակարծիք պիտի լինեն, իհարկե այդպես չի լինելու։ Եթե ձեզ թվում է, բոլորը անշահախնդիր ինչ-որ բան են ուզում, դա էլ այդպես չի, էլի։
տեսնում եք, թե ինչքան բաներ է բացահայտվում, թե մարդկանց ինչ ձևով ուրեն տանում, ոնց են ուզում ինչ-որ մի բան ստանան այդտեղից։ Ես դրա համար կարաչարկեմ, որպեսզի բալանսավորենք, հասկանանք, պայմանական, դուրս գանք փողոց, հասկանանք, գնանք, չգիտեմ, բնակավայրեր, այդ նույն իրանց ասած բնակավայրեր, թեկուզ Գեղարքունիքի մարզի չէ, այլ մյուս մարզերի, գնան հասկանան, տեսնեն, արդյոք այնտեղ կա այդ դժգոհությունը, իրոք մարդիկ դժգոհ են, թե չէ, ես վստահ եմ, որ Վարդենիսից կամ չգիտեմ, մեր մարզից կլինեն մարդիկ, ովքեր հարց կտան, ու այդ հարցի պատասխանը կսպասեն, որ ստանան, դուք ինչ էիք առաջարկում, որ կուտականում մնա Ադրբեջանի զորքը կանգնած, ինչ էիք առաջարկում, ուտում, սոտկում մնա կանգնած։ Իրանք այդպիսի միտք չեն հայտնել, բայց գուցե իրանք 53 թվականին այդպիսի միտք հայտնել են ու գործընկերները շատ լավ տեղյակ են։ Ես այլ բան եմ ասում, հիմա ինչ որ պետք է ասեմ, դա նկատի ունեմ, ասում գուցե իրենք դա չեն ասել, բայց ենթադրել է, որ 93 թվականի հայտ կանգնած տեղերը նկատի ունեն։ Նշանակում 93 թվականի զինադադարը շատ լավ, 93 թվականի տեղում էլ կանգնած ադրբեջանցին։ Չէ, իրանք պետք է գնան հետ, մենք էլ հետ։ Այսօր զամանազատում եք իրականացնում, դուք ասում եք վստահություն չկա, որ իրանք հետ գնան, բանը ինչ որ խում մարդիկ հայտարարում են, որ իրանք պետք է գնան, խնդրում եմ եկեք լրջացնենք, էլի ամեն ինչ անկեղծ։ Ո՞նց եք համարում դու այս շարքը։ Չէ, ես նկատի ունեմ գործընկերոջ հարցը, եկեք լրջացնենք, էլի ոչ թե ոչ թե շատ լավ։ Մայնը առնչվում, մամուլում հրապարակում կար, որ քանի որ իմացել եք, որ պետք է շարժումը գա Գեղարքունիքի մարզ, նախապես հանդիպել եք դպրոցի տնօրիներին կամ հրահանգվել է, որ դպրոցի տնօրենները չմասնակցեն շարժմանը, արդյոք նման բան եղել է դրանք։ Դրանք բաներ են, ասենց ասեմ, կոպիտ չեմ ասի, դրանք տրյուկներ են, որոնք որ փորձում են անեն, որ այդտեղ ուզում են ինչ-որ բաներ ցույց տան, բայց իրանց մոտ վստահ չի ստացվի ու այդ տրյուկները չի աշխատելու, չնայած որ եղել է առիթ, զրուցել ենք շատ մարդկանց հետ, ինձ կարծիքը լսել եմ, թե ինչ են մտածում այս շարժման մասին։ Այսինքն խոչընդոտել չի խոչընդոտվել, որպեսզի տնօրենները մասնակցեն։ Խնդրում եմ, լուրջ չի, էլի լուրջ չի, ինչ որ մի, չգիտեմ, ինչ որ մեկի միտքը ես մեկնաբան եմ։ Պարոն Սարգսյան, դուք իհարկե չեք սիրում Ադրբեջանի նախագահի մտքերը ցիտել, մեկնաբանել, բայց ամեն դեպքում մենք իրենցից շատ ենք այս տարիներին լսել, վերջին տարիներին այդ հոխորտանքներ, պահանջներ, որ մենակ Սևանա լճից սկսած Ադրբեջանին է, Սևանա լճ անվանում են Գյոչա, համարում են, որ պետք է գան Սևանա լճում լողան իրենք, նույնիսկ կարծեմ տեսանյութեր հրապարակեց, ինչ դեմ ոնց են հայտնվել այդտեղ, իշխանով են իրական։ Դուք բացառում եք որպես մարդպետ ու ես կառավարության պաշտոնյաս իշխանակազմ, որ ադրբեջանցիները կլողան երբևէ Սևանա լճում։ Եթե կգա կասնի ժամանակահատվածը, որ կլինի այդ խաղաղությունը ու մենք կարողացած կլինենք ինչ-որ մի, չգիտեմ, 15 կամ 20 տարի հետո, որ կարողանանք ծուրեմ իրար հետ, որպես տուրիստ, այլ կերպ բացառված է, մոռացեք, և իրենք էլ թող մոռանան։ Արցախի մասով էլ բացառում մնացած մասերը։